Երենը կգա։ Հա, երենը։ Բայց ո՞ր կուսակցության եք հավատում։ Ինչ սпасելիքներ ու ո՞ր կուսակցությունից ունեք։ Այդքան շատ են ու խոստումներն են ձեզ ավելի հավատներ շնչում։ Ոչ մեկի։ Ոչ մեկի, ինչի՞։ Որը փչուն է։ Վախենում են, վախենում են։ Շատ վախենում են։ Բայց եթե դեզ ինչ պատասխանեք։ Այ խնդրում եմ։ Այ մի քիչ չեք մարա մասի, որ հիմա մարտունեցին ու ցուրտ գնա տարբեր։ Իսկ դու Գագոզա ո՞ր կուսակցությունից ես։ Այսինքն ընտրությունից ընտրություն են ձեզ հիշում։ Ասել եմ ինձ, որը չեք մարդեր գալի։ Երկու տարվա մեջ երկու։ Երկու տարվա մեջ երկու օր։ Իսկ այդ տարբեր կուսակցություններ, տարբեր նվերներ են բաժանում ձեզ։ Մենք հեռու ենք այդ բանից։ Նվերներ չեն հասնում ձեր մոտ։ Որովհոր մեզ դες բան չեն ասում։ Քաղաքական են առաջարկել։ Նրանք ճանաչում են ու մասն ու չա։ Բանը կտանեն։ Մեզ չեն, ինձ չեն ասում։